Կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջին շրջանում բավականին լուրջ բացահայտումներ է իրականացնում։ Մասնավորապես պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը հարցեր բարձրացնել տրանսֆորմատորների գողության մասին, որի դեպքից ժողովուրդ օրաթերթին աղմկահարույց մանրամասներ են հայտնի դարձել։ Մասնավորապես մեզ հասած լուրերի համաձայն բարձրավոտ էլեկտրական ցանցերից անհետացած տրանսֆորմատորը իրականում որպես մետաղաջարդոն վաճառվել է մետաղների բիզնեսով զբաղվող Միկ Մետալ ընկերությանը մոտ 200 000 դրամով։ Հիշեցնենք, որ Միկ Մետալ ընկերությունը պատկանում է Սերժ Սարգսյանի մանկության ընկեր Միխայել Հարությունյանին, որը տարիներ շարունակ Հայաստանում մետաղների բիզնեսով զբաղվող գրեթե մենաշնորային դիրք ունեցող ընկերություն է։ Ի դեպ, Միխայել Հարությունյանը դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին ղեկավար, ազգային ժողովի պատգամավոր Միրան Պողոսյանի քերին է։ Այս թեմայի շուրջ ժողովուրդ օրաթերթը մի քանի հարց է ուղղել Դավիթ Սանասարյանին։ Մանրամասները Արմուր Լատվականի տեսանյութում։ Տրանսֆորմատորների գործունեությունը Դատախազությունը բայց հանձնարում է երկրորդ նորեկ քաղաքում։ Կարևոր կարծիք պետք է ստանանք բարձրավոր էլեկտրական ցանցերից։ Երկրորդ նորից գնում է դատախազությունը։ Պարզանասան ջան, ժողովուրդ օրաթերթը մի դեպքություն է տրանսֆորմատորների գողության դեպքի բացահայտման ընթացքում։ Մասնավորապես այսպիսի մի իրավիճակ է ստացվել նախորդ իշխանությունները, տրանսֆորմատորները, որոնք 400 միլիոնի արժեք ունեն, բավականին մեծ արժեք ունեցող, այսպես ասած, տեխնիկային, իրենք դա համարել են ոչ պիտանի, այսինքն չեն աշխատում, վաճառել են Միկ Մետալ ընկերությանը որպես մետաղ, այսպես ասած, 200 000 դրամի Ուզում եք իմանալ, այդպես է եղել պատմությունը Միկ Մետալի, Միկ Մետալին վաճառել, հետո բացահայտվել է, այսինքն բացահայտումը եղել է այդպես, Միկ Մետալին են վաճառել տրանսֆորմատորները, հետո բացահայտվել է, որ իրականում աշխատում են, մոտավորապես այս պատմությունն է եղել, հա, հասանասեն ջան, մեկը ձեր աշխատավորջի հետ կապված, ասում են, որ դուք իրականում չեք աշխատում, փակում եք սենյակում, որևէ մեկի հետ չեք աշխատում, ամեն ինչ անում է Աբել Աբգարյանը, ձեր տեղականը, այդպես է, թե ոչ, ինչ Աբել Աբգարյանը շատ ինձ շատ օգնում է, ինչպես նաև մյուս տեղականները։ Դուք աշխատակազմի հետ հանդիպել եք, շփվել եք իրենց հետ, ընդհանրապես բոլորն ասում են, որ Հասանասյան փակում է սենյակը, ոչինչ չի խոսում։ Դա ամբասակներ են, առավոտից երկու ես իմ աշխատակիցների հետ աշխատում եմ։ Այդ ֆոնդը կամ իրենց սենյակներ, ես վստահ եմ, որ ավտոմատիկա չի, դա զուտ ամբասակ է։